Այսօր Սուրբ օր է, Թուկուլամադեն Փունձո Ռիմփոչի ծննդյան օրն է եւ ըստ այդմ նվիրաբերում ենք բարի երախտիկները իրեն համապատասխանորեն։ Այսօր շատ կարևոր դաս է մեզ մոտ եւ չնայած նորից միշտ ասում եմ, որ բոլոր դասերը կարևոր են, երախտիկների տար ընդհանրապես հասկանալը, գաղափարը երախտիկների եւ երախտիկներով փորձել առաջնորդվելը կարող է ամբողջ կյանքը փոխել եւ ըստ էության ուղու վրա մեզ բերում են բարի երախտիկները, ոչ այլ բան։ Եվ դրա համար մաքսիմալ խորությամբ ընկալել երախտիկների հարցը ամենաանհրաժեշտ պայմանն է հոգեվոր զարգացման համար։ Այսպես, երբ որ տենց հերվից մտածեցի, որ ոնց անենք, որ ընդհանրապես մենք հասկանանք, նայեք, մենք առաջնորդվում ենք հիմնական օրենքով Սանսարայում, դա կարմայի օրենքն է, այսինքն պատճառը հետևանքային կապն է։ Պատճառը հետևանքային կապը, ոնց որ մենք համարյա բոլոր դասերին այս կամ այն ձևով անդրադառնում ենք, դժվար չի հասկանալ։ Այսինքն դու ստեղծում ես ինչ-որ պատճառ, այդ պատճառը ունենում է համապատասխան հետևանք։ Եվ քրիստոնեության մեջ, իսլամի մեջ եւ այլն, այստեղ դեն բավականին լուրջ տարբերություն կա ուսմունքների մեջ, որ բուդդայականությունը երբևիցե չի անդրադառնում եւ ոչ մի իրադարձությանը, այսինքն հետևանքի, որպես պատիժ կամ հակառակը պարգև։ Երբևիցե չկա ոչ մի բան, որի համար պատժում են կամ չկա ոչ մի բան, որի համար պարգևում են։ Համաչափության հարցն է։ Համաչափության։ Կարելի է ասել նույնիսկ հավասարակշռության, բայց համաչափությունը ամենաճիշտ բառն է դրա համար։ Համապատասխան պատճառը ունենալու է համապատասխան հետևանք, այսքանը։ Երբ որ մենք սկսում ենք խոսել պատժի կամ պարգևի մասին, մենք խոսում ենք որոշակի կամայականության մասին։ Այստեղ մենք խոսում ենք պատճառը հետևանքային կապի, կա պատճառ կա հետևանք եւ ոչ այլ բան։ Այո, այդ պատճառը հետևանք կապի հյուսվածքը այնքան խիտ է, որ երբեմն մեզ թվում է, որ մենք չենք կարողանում հասկանալ այս կոնկրետ իրադարձությունը, որ պատճառի հետևանքն է։ Բայց դա ինքնախաբեություն է, որովհետև վստահաբար, եթե մարդ նստի ու ցանկացած հետևանքը խորանա, թե ինչու կարող էր լինել, ինքը հստակ կհասկանա, որ ուրեմն նախորդ ժամանակներում այսինչ պատճառ էր ստեղծել, որի հետևանքը ունենում է։ Շատ հաճախ մենք որպեսզի տենց շատ հեռու չընկնենք, մենք այս կյանքում, այս մարմնում ունենում ենք պատճառներ, որոնք ունենում են հետևանքներ։ Էլ դրա համար կարիք չկա ընկնել նախկին կյանքերը։ Երբեմն տեսնում ենք ինչ-որ բաներ, որոնք որ նախկին կյանքերից են։ Եթե մենք այդպես ենք առաջնորդվում այդ մտքով, որ ամբողջը ունի հենց ամբողջը առաջնորդվում է, ենթարկվում է պատճառը հետևանքային կապի օրենքին, այդ ժամանակ մենք շատ ավելի մտածված կգործենք։ Այստեղ է հարցը, որ երբ որ դու գիտես, որ յուրաքանչյուր քո պատճառը ունենալու է համապատասխան հետևանք, ինչպես ես դու ապրելու։ Եթե դու պատրաստ ես այդ հետևանքը մարսի, դա քո ընտրությունն է, քո կամքի ազատությունը ամեն ինչում։ Եվ ըստ այդմ ունենալու ես այս պատճառը, կունենաս համապատասխան հետևանք։ Եվ ըստ այդմ մենք ասում ենք, որ պատճառը հետևանքային կապի ընկալումը մեզ համար տալիս է հնարավորություն շատ ավելի ոնց որ ասեցի, ուշադիր լինելու եւ բ չտրտմելու, որովհետեւ եթե դու հասկանում ես, որ դա հետևանք է քո նախկին ստեղծած պատճառի, դու ոչ թե տրտմում ես, եթե դա վատ հետևանք է, այլ հասկանում ես, որ պիտի հետագայում խուսափես տենց պատճառներ ստեղծելուց։ Եվ համապատասխանաբար, եթե ինչ-որ լավ բան է, դու հասկանում ես, որ դա հնարավորություն է, որ դա ստեղծված պատճառի հետևանք է եւ ըստ այդմ ավելի մեծ պատճառներ ստեղծելու հնարավորություն է։ Ինքը տենց ինչու է նաև կարևոր, որ երբ որ հիմա վատը հասկացանք, հիմա նույն լավը, երբ որ փորձում ենք հասկանալ, նորից շատ կարևոր է, եթե մենք հասկանում ենք դա որպես պատճառը հետևանքային կապի արտահայտում, այլ ոչ որպես պարգև, մենք չենք վայելելու, մենք չենք նստում եւ վայելում ստեղծված պատճառների հետևանքները, որովհետեւ մենք հասկանում ենք սպառեցինք հետո, մենք հակառակը հասկանում ենք, որ եթե կա հետևանք, որը մաքսիմալ հնարավորություններ են ընձեռում, կամ մինիմալ, կապ չունի, բայց ինչ-որ հնարավորություններ, դա էլ ավելի մեծ պատճառներ ստեղծելու, էլ ավելի մեծ հետևանքների համար է, այլ ոչ թե սպառելու։ Ու նորից այդ ուսմունքների տարբերությունն է այստեղ, որ երբ որ մենք ընկալում ենք որպես պարգև, դե այստեղից գալիս են այդ հիմնական արտահայտությունները, մի անգամ ենք ապրում,
կյանքը մարդու համար է, վայելելու համար է, եւ այդպես շարունակ, ու այդպես ապրում ենք։ Այդպես էլ ապրում ենքի մեջ, մտածում էի, որ մենք ընդհանրապես, ոնց որ վերջի դասերին շատ ենք խոսում, բարոյականության կանոնների մասին, վերջի շրջանի դիտարկումները, ոնց որ անցած դասի ասեցինք, ցույց են տալիս մաքսիմալ, ընդհանրապես չընկալված կանոնները։ Այսինքն մենք ունենք ինչ-որ կանոններ, որոնք հասկանալի չեն որտեղից են։ Օրինակ, մենք ինչ-որ մեկը ժամանակին շրջանառության մեջ է դնում ինչ-որ արտահայտություն։ Բոլորը սկսում են այդ արտահայտությունը այս կամ այն ձևով կրկնել, ինքը այնքան է կրկնվում, որ ինքը դառնում է չգրված կանոն, օրենք։ Բայց ինքը այդպես չէ։ Ինքը ոչ օրենք է, ոչ կանոն է եւ ոչ մի ձևով չի համապատասխանում բարոյական նորմերին։ Օրինակ, այդ վերջի շրջանում, որ Նաիրայի հետ խոսում էինք, այդ արտահայտությունը, որ յուրաքանչյուրի իրավունքը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է մյուսի իրավունքները, ինքը չգրված է։ Եվ UN-ի դեկլարացիայի մեջ այլ ձևով է գրված։ Բայց մենք խափնված ենք։ Դա այդպես չի կարող լինել։ Մենք նույնիսկ չենք հասկանում, որովհետև ենթադրենք ծառը, ու ենթադրենք այդ ծառը դրբով է, ուժեղ է, ճաղ ու բախտավոր է, եւ ըստ այդմ լիքը դիզայնը սնգավ, լիքը փող ունի, ու ասում է իմ իրավունքները այստեղ են, այսինքն այստեղից մինչև այն ծառը, ես էլ ասում եմ, ես իրավունք ունեմ, որտեղ ուզում եմ անցնեմ, ես գալիս եմ այստեղ, իմ իրավունքները ավարտվում են այնտեղ, որտեղ սկսվում են ծառի իրավունքները, ինքին ջարդը տալիս է, շպրտում է դուրս։ Այսինքն ինքը տենց չի, բայց մենք այդպես գիտենք, մեր սահմանադրությամբ այլ ձևով է գրված, դեկլարացիայում այլ ձևով է գրված, բայց մենք գիտենք այս արտահայտությունը, որովհետև ինքը լավ PR արված է։ Սա հարց է, որը ոչ տենց կարելի է մտածել, բայց երբ որ սկսում ես մտածել ավելի խորը, գալիս ես նորից ու նորից այն հիմնական խնդրին, որի մասին մենք պարբերաբար խոսում ենք, որ որն է հիմնական նորմը։ Եթե մենք առաջնորդվում ենք վնաս չպատճառելու մտքով, դա լավ է, բայց բավարար չէ։ Ինքը չարիք չգործելն է, բայց ոչ երախտիկ ունենալը։ Այստեղ է հիմնական մեխը մեխած, որ երբ որ դու վնաս չես պատճառում, շատ լավ, ապրես դու, ոչ մեկին վատ բան չես անում եւ այլն, բայց արդյոք դու ստեղծում ես որևէ բարի երախտիկ, արդյոք դու որևէ պատճառ ստեղծում ես հետագա լավ հետևանքի համար, սա է, չէ, դու սկսում ես ամորֆ, այսենց օդում ինչ-որ սահմաններով գծած ապրել, ու այդ սահմաններով գծած ապրելու ժամանակ կարող է լինել, որ այդ արտահայտությունը ինչ-որ ձևով կբռնի։ Սենց այդ բանը մեծ տրասաների վրա յուրաքանչյուր իր գծով գնում է, սոցիալական հեռավորությունը կամ մեքենաների հեռավորությունը պահպանում են համապատասխան եւ այդպես տենց գնում են ոչ մեկի հետ ոչ մի կոնտակտի մեջ չմտնելով։ Երախտիկը այստեղից արդեն հնչեց եւ երախտիկը դա է, որը որ ունենում է դրական հետևանք։ Այն ամբողջը, ինչը որ կարող է ստեղծել հետագայում մեծ հնարավորություններ զարգացման համար, այդ ամբողջ պատճառները հենց երախտիկներ են։ Սա է երախտիկը։ Հիմա այդպես փորձեցի մի քանի բան անել, որ էլի տարբեր դասերի մենք անցնում էինք պարտադիր ուխտերը, բացի այն մեծ լիքը ուխտերի, որ վանականներն են ստանձնում, հետո էլ ավելի շատ են ստանձնում, հետո տանտրիկ ամենակարևոր ուխտերն են ստանձնում, մինչև այդ մենք ստանդարտ պարտադիր կանոններ ենք ունենում, որոնք որ ուխտեր են փաստացի։ Մենք ասում ենք կանոններ, որովհետև իրենք մանր են, տենց մեծ ուխտ անվանելու համար, բայց առաջինը դա յոթապատիկ պարտքն է, չարաբաստիկ, որ այնքան քննարկեցինք, դա յոթապատիկ պարտք է, ըստ այդմ նորից ստիպված եմ հիշեցնել, որ ինքը պարտք է, այսինքն բոլորը պարտավոր են այդ 7 կետերը ունենալ։ Յոթապատիկ պարտքերի մեջ կա այդ 7-րդը երախտիկների նվիրաբերումը։ Այսինքն յուրաքանչյուր բազային ուխտերի հավաքածուի մեջ միևնույնը արկա է ուխտերի մեջ արկա է երախտիկի տարը։ Երկրորդը այդ տենց բազային 10 ուխտերը, որ մենք տալիս ենք ամենաելի սկզբից, նորից
Առաջինը մենք ասում ենք տենց ամբողջ հնարավորինս երախտիկների դաշտ ստեղծել, այսինքն վարել, ցանել դրական պատճառները եւ նորից նվիրաբերել որպես արդյունք եւ յոթապատիկ պրակտիկան, որը մենք անցնում ենք Գոնդրոյի մեջ յոթապատիկ պրակտիկան ինքը հիմնականն է նախնական պրակտիկայի մեջ եւ երկար ժամանակ հենց նախնական պրակտիկա անվանվելով ինքը նաեւ հենց յոթապատիկ պրակտիկա է այնուամենայնիվ չնայած ինքը նախնական պրակտիկաների մեջ է մտնում մեծն Բուդդա Մայտրեյան յոթապատիկ պրակտիկայով է հասել արթնացմանը դա բոլոր նրանց համար ովքեր միշտ մտածում են որ արթնացմանը հնարավոր է հասնել միայն շատ բարդ պրակտիկաներով յոթապատիկ պրակտիկայով հասնում են արթնացմանը եւս այստեղ յոթապատիկ պրակտիկայում պարզ, հա, ոնց որ պարզ խոնարհումներ կամ երկրպագություններ, նվիրաբերումներ, խոստովանություններ, ուրախություն բոլորի համար, ուսմունքի տարածման մասին խնդրանքներ, նիրվանա չհեռանալու մասին խնդրանքներ եւ երախտիկների նվիրաբերում նորից։ Եվ մենք ունենք բոդհիսատվայի 10 խնդիրներ։ Ուխտեր են, բայց 10 խնդիրներ դրված, այսինքն այս 10 խնդիրը մենք ի սկզբանե ստանձնում ենք։ Նրանք ովքեր գնում են մախայանայի զարգացման ճանապարհով։ Առաջինը միշտ հավատ ունենալ, որը ամեն ինչի արմատն է եւ ամեն ինչում հիմնվել հոգեվոր ուսուցչի վրա։ Երկրորդը խորապես ուսումնասիրել սուրբ ուսմունքը։ Երրորդը ջանասիրաբար եւ այտենց էներգիայով լի, այդպես ասենք, ջանասիրաբար եւ էներգիայով լի գործել բարի գործեր, բայց ոգեշնչած լինելով անկեղծ ձգտումով եւ միայն դրանով, անկեղծ ձգտումով մյուսներին օգնելու եւ երբևիցե այդ նպատակից հետ չկանգնելով։ Չորրորդը ջանասիրաբար խուսափել բոլոր անօգուտ գործերից։ Հինգերորդը նպաստել բոլոր շնչող էակների հոգևոր զարգացմանը, սակայն չկապվելով այն երախտիկների հետ, որոնք որ կուտակվում են նման օգնության ժամանակ։ Վեցերորդը ամբողջությամբ նվիրվել սուրբ ուսմունքին, չլքելով այն նույնիսկ սեփական առողջության կամ կյանքի գնով, կամ կորոնավիրուսի։ 7-րդը երբևիցե չբավարարվել կուտակված երախտիկներով։ 8-րդը ջանասիրաբար զարգացնել այլ կողմնային իմաստությունը։ 9-րդը անընդմեջ հիշատակել բարձրագույն նպատակը։ Այս հիշատակման մասին վերջերս շատ ենք խոսում էլի։ Եվ 10-րդը մշտապես հետևել ընտրած ուղուն, գնալ ընտրած ուղով, օգտագործելով թվարկված հմուտ միջոցները։ Սա մեր 10 հիմնական խնդիրներն են։ Ուխտեր են այո նորից, բայց մեր 10 հիմնական խնդիրներն են։ Սա լավ վերլուծություն է բոլորի համար, թե 10-ից որ խնդիրը դուք ունեք ձեր առջև դրված, համապատասխանում եք թե չի ուրիշ հարց է, բայց գոնե առջև դրված, այսպիսի ուրախ տար, եւ հիմա վերադառնում ենք Սոնամին։ Շատ հետաքրքիր է, որ օրինակ ժամանակակից աշխարհում շատ հաճախ մարդիկ ասում են, որ լավ, ես ոնց տարբերեմ X-ին Y-ից, X-ն էլ է ասում, որ ինքը հոգևոր զարգացման ճանապարհով է գնում, Y-ն էլ է ասում, որ ինքը հոգևոր զարգացման ճանապարհով է գնում, X-ն էլ անում չաղձե 100,000 պլյուս, հետո այսինչ ինչ-որ բաներ պլյուս, սուրբ վայրերի այցելություն պլյուս եւ մեդիտացիա հստակ ժամերին պլյուս։ Ոնց տարբերենք X-ին Y-ից։ Բարի երախտիկներով։ Երբ որ մենք տեսնում ենք, որ կյանքը համապատասխանում է բարի երախտիկների ստեղծող պատճառների, այդ ժամանակ մենք հասկանում ենք, որ հոգևոր զարգացման ճանապարհով է գնում։ Եթե կյանքը, այսինքն առօրյա կյանքը, առօրյա զբաղմունքները, առօրյա իրադարձությունները եւ այլն չեն համապատասխանում հոգևոր զարգացման ճանապարհով գնալու համար այդ բոլոր պատճառների ստեղծմանը եւ հետևանքների համապատասխան օգտագործմանը, այդ ժամանակ համապատասխանորեն հասկանում ենք, որ արհեստական է, որ իրական ուղի չէ։ Սա մեր հիմնական լծակն է։
այդպես ենք մենք տարբերում այն, որ միշտ ասում ենք, որ Յունգը երբ որ անվանեց յոգան այն տեսակի, որ հիմա ամբողջ աշխարհում մոդայիկ է, ընդունված է, տրենդի է եւ այլն, ինքը անվանեց 5-րդ ավենյուի յոգա, եւ շատ դասական էր, որովհետեւ բան տենց առավոտյան մեդիտացիա, հետո Wall Street-ի կորոնավիրուս ստեղծելու, զենքեր վաճառելու, բիզնես անելու, այստեղ էս երկրները քանդելու, էս ինչ որ բաները, դեղորայքները փորձելու, վակցինաները մարդկանց վրա բարթելու եւ այլն, հետո ժամը գալիս է եւ նորից մեդիտացիա։ Եվ այնպես կարևորը չմոռանան ժպտան, որպեսզի ամբողջ կարեկցանքը երևա դեմքի վրա նկարած կամ դե նկարած տատույով հիմա ձև կա, չէ՞, արդեն ժպիտների։ Այսպես սոնամն է, հոգևոր երախտիկներն են, որ տարբերում են։ Ինչպես ես դու ապրում։ Սա այն հիմնական մեր օգնականն է եւ մեր տարբերակման ձևը։ Հիմա դերը բարի երախտիկների երբեմն մենք դժվար ենք հասկանում, երբեմն մենք իրականում անկախ դրանից, որ մենք փորձում ենք հասկանալ եւ նորից ասում եմ դժվար չի հասկանալ կարման, պատճառը հետևանքային կապի օրենքը դժվար չի հասկանալ, բայց երբեմն մենք այնուամենայնիվ ուրիշ ձևով ենք ապրում։ Մանկությունից ի վեր մենք ինչ-որ կարծրատիպերով ենք դաստիարակվել եւ միգուցե այդ պատճառով երբեմն ինչ-որ բաներ բաց ենք թողնում եւ չենք տեսնում։ Բայց միշտ այս տարն է, եթե որ պայմաններում էլ որ մենք ապրում ենք, այդ պայմանները հենց դրա համար են, որ մենք մաքսիմալ մեր համար, այն մեր, որ մենք այդ փուլում ենք, մաքսիմալ հնարավորություններ է ստեղծում զարգանալու համար։ Եթե մենք ապրում ենք տառապալից կյանքով, ուրեմն այդ տառապանքը դրա համար է, որ մենք ինչ-որ բաներ մարսենք եւ հասկանանք տառապանքի էությունը։ Եվ այդպես շարունակամ հասկանանք սանսարայի դատարկագույն բնույթը ու այդպես ամբողջ այն բոլոր խնդիրները, որ մենք ունենք, ոչ թե նորից, ոչ թե պատիժ են, ոչ թե պարզապես հետևանք են, այլ հետևանք են եւ հնարավորություն բոլորիս համար զարգանալու։ Ուրեմն մեր զարգացման այդ փուլում դա էր ճիշտ մեզ համար։ Սա այս մոտեցմամբ, եթե մենք առաջնորդվում ենք, մենք շատ ուրիշ ձևով ենք սկսում ապրել։ Իսկ երբ որ մենք ունենում ենք հնարավորություններ զարգացման համար, դա նշանակում է, որ մենք ստեղծել ենք պատճառները, որոնցում այդ հնարավորությունները գործածելի են։ Բայց այդ ժամանակ էլ մյուս ծայրահեղությունը, եթե դու չես գործառում այն հնարավորությունները, որ դու ունես հոգևոր զարգացման եւ նորանոր երախտիկներ ունենալու վրա, այդ ժամանակ դու նորից սպառում ես եւ փաստացի չարիք ես գործում։ Չարիք, որովհետեւ յուրաքանչյուրը կարող է անել այնքան, ինչքան ինքը կարող է եւ դեռ ավելի։ Հա, այսինքն ավելի մեծ ձգտումներ, միշտ ոնց որ միշտ ասում ենք ինկվիզիցիային ցիտելով, եթե պետք է, ընդհանրապես դու կարող ես, հա, եւ պարտավոր ես, ուրեմն կարող ես։ Այդպես, երբ որ դու մտածում ես, որ մաքսիմալ պատասխանատվություն ես կրում, այդ ժամանակ դու տեսնում ես, որ ավելի շատ հնարավորություններ ունես։ Էլ ավելի շատ հնարավորություններ ունես, էլ ավելի մեծ պատասխանատվություն ես կրում։ Չի կարող լինել հակառակը։ Չի կարող լինել պատասխանատվության մեջ հավասարություն։ Չի կարող, որովհետև յուրաքանչյուրը, եթե տարբեր հնարավորություն ունի, ըստ այդմ իր պատասխանատվությունը ավելի մեծ է, եթե ինքը իր հնարավորությունները մեծ են։ Սա եւս կարեւոր է, որ մենք ֆիքսենք։ Երբ որ մենք գցում ենք իրավունքների հավասարության վրա, մենք բաց ենք թողնում պարտականությունների եւ պատասխանատվության անհավասարությունը, որ ինքը շատ ավելի մեծ է, ինչքան ավելի մեծ հնարավորություններ է։ Բնակ մի անգամ բացատրել եմ, որ Տիբեթում վանքերում, երբ որ դու նոր սովորում ես, այսինքն մինչև ինչ-որ մակարդակ, այն ուսուցիչը, որը կցված է խմբին, հա, այսինքն ամեն մեկի ուսուցիչը, ինքը ամեն սխալը ուղում է, ամեն սխալի մասին ասում է եւ այլն, բայց հետո երբ որ դու հասնում ես ինչ-որ մակարդակին, դրանից հետո քո սխալը քեզ չեն ասում։ Ստեղծում են հնարավորություններ, որ դու հասկանաս։ Խուսափում են ընդհանրապես տենց շփումներից կամ ինչ-որ բան, բայց ոչ ոք չի ասում։
Եվ երբ որ հարցնում եմ ինչու չեք ասում, շատ հետաքրքիր է միշտ։ Իրենք ասում են, որ ինքը ունակ է հասկանալ։ Այսինքն X-ը բոլոր հնարավորությունները ունի հասկանալու, որ սա սխալ է։ Եթե այդ հնարավորությունները ինքը չունենար, կարելի էր իրան հուշել, բայց եթե չունենար, ասի իր չասի իր չէր հասկանա։ Իսկ եթե ունի, դու բայց ինքը չի անում, չի հասկանում, ուրեմն ինքը ինչ-որ ձևով փակվում է։ Եթե դու ասում ես, իսկ ինքը փակված է, ել ավելի բացասական հույզեր ես առաջացնում։ Տրամաբանական։ Տրամաբանական է, բայց մենք էլ ուրիշ ձևով ենք սովոր եւ մեր հասարակությունում դա չի աշխատում։ Փաստացի չի աշխատում ու չի աշխատում ու հազարապատիկ չի աշխատում։ Մեր հասարակությունում պիտի լինի հակառակը։ Մեր հասարակությունում մենք պիտի հիշենք, որ եթե մենք ցույց չենք օգնում մարդուն հասկանա իր սխալները, ինքը ել ավելի խճճվում է եւ ել ավելի անդունդ է ընկնում։ Սա այսպիսի տենց էլի տար երախտիկների մասին։ Եվ շատ մի հատ հետաքրքիր բան, որ առանցքային է եւս, ինքը տանտրիկ տեքստերից է, դրանով ել ավելի կարևոր է իր անկալումը։ Տենց թարգմանեմ, սպոնտան համաառաջացումը չի կարող ոչ նկարագրվել որևէ արտաքին միջոցներով, ոչ էլ արտահայտվել կամ գտնվել որևէ այլ միջոցով, քան ճիշտ ժամանակին ուսուցչից օծում ստանալու եւ սեփական բարի երախտիկներ ունենալու կամ սեփական բարի երախտիկների այդ բարօրության շնորհիվ։ Այդ երկուսն է։ Այդ երկուսը օծումները եւ սեփական բարի երախտիկները։ Չես ունենում, մենք խոսում ենք սպոնտան համաառաջացման մասին, այսինքն սպոնտան։ Նայեք, ինքը սպոնտան է, բայց ինքը չի կարող սպոնտանը, բայց չի կարող առաջանալ, եթե այդ երկուսը չկա։ Ու մենք մտածում ենք, բայց եթե սպոնտանը ո՞նց կարող է չառաջանալ։ Այդպես է։ Սա շատ կարևոր է, դրա համար է, որ մենք անընդհատ ինչ-որ բաներ ենք անում, դրա համար անընդհատ փորձում ենք ինչ-որ բաներից մաքրվել եւ մաքսիմալ լավ ինչ-որ բաներ առաջացնել, որպեսզի հետագայում ճիշտ պահին դա աշխատի ել ավելի հզոր։ Դրա համար է, որ մենք շատ հաճախ ասում ենք, կարելի է ինչ-որ բաներ սովորել առանց ուսուցչի, կարելի է ինչ-որ մինիմալ բաներ դասավորել, բայց դու չես կարող հասնել որևէ բարձունքին, եթե այդ երկու նախապայմանը չկա՝ ուսուցիչը եւ բարի երախտիկները։ Այս երկուսը։ Ու միշտ նորից ու նորից այս երկուսը։ Եվ ուսուցիչներն էլ միշտ երբ որ նայում են, ասում են մենք առաջինը երբ որ տենց պարզապես ուսմունքի փոխանցում ենք անում, մենք ամենասկզբից նայում ենք այդ համապատասխան է անոթը թե ոչ, բայց նայում ենք չպղտորված լինելու։ Իսկ հետագա զարգացումը հնարավոր է միայն եթե երախտիկներ ես ունենում։ Դա այնքան հստակ է աշխատում, այնքան սիրուն է, իրականում շատ հզոր է։ Երբ որ դու տեսնում ես հենց այդ բարի երախտիկների կապը, փոխկապակցվածությունը, ինքը շատ հզոր է։ Երբ որ մենք նայում ենք մեր կյանքին, վստահաբար կարող եք տեսնել ինչ-որ բաներ, որ այս ինձ ինչ-որ մի բան արեցինք, կարող է չենք հիշում, բայց այդ փոքրիկ ինչ-որ հյուսվածքները, ինչ-որ պատահական մարդ, որ ինչ-որ մի բան մենք արեցինք, ինչ-որ փոքրիկ բարություն, բայց այդ փոքրիկ բարությունը հետո այդ հյուսվածքներով մեկ էլ բերում է մեծագույն երախտիկներին։ Հիմա ոնց են կուտակում երախտիկները, այդպես մտածեցի նորից ամեն ինչում, ինչպես ամեն ինչում, այդպես էլ երախտիկներում բոլոր բաների հիմքերի հիմքը, բոլոր երախտիկների եւ բոլոր հասցողությունների արմատը։ Մենք ասում ենք հենց այդպես, բոլոր հասցողությունների եւ բոլոր երախտիկների արմատը նորից եւ նորից մշտապես ուսուցիչն է։ Սա մեր հիմնական աքսիոման է եւ նորից դա ենք հիշում եւ դա իրոք այդպես է։ Մի անգամ շատ վաղուց մենք չարյաց փոքրագույնի մասին ենք խոսացել։ Ցավալի է, բայց այդ չարյաց փոքրագույնը շարունակում է մնալ թեմա ժամանակակից աշխարհում էլ ավելի շատ։ Ուսմունքը միշտ ասում է, որ չի կարող լինել։ Չարյաց փոքրագույն, չարյաց մեծագույն, չարյաց չգիտեմ ինչագույն, չկա, ինքը
չարիք է ու վերջ։ Ու որևէ ձևով այդ չարիած փոքրագույնի ընտրության հնարավորությունը մենք պիտի բացառենք։ Չկա չարիք, որ մենք պիտի ընտրենք։ Սա դժվար է, այո։ Կան իրավիճակներ, որոնցում դա միանշանակ դժվար է, բայց դա որոշում է։ Դա գիտակցված որոշում է, որ դու չես ընտրելու չարիք։ Եվ դրա համար տարբեր ուսմունքները այս կամ այն ձևով դա նկարագրում են, երբ որ I Ching էինք թարգմանում, տենց մեկնաբաններից տենց մի 3000 տարի առաջ մեկնաբաններից մեկը շատ սիրուն էր բացատրել, ինքը ասում էր, որ փոքր չարիքը, այդ փոքր չարիքը առօրյա կյանքի, ինքը կուտակվում է ու դու չես տեսնում, որովհետև ինքը այնքան փոքր է, որ դու ուշադրություն չես դարձնում։ Ինքը դու չես նկատում 1, 2, 3, իսկ հետո ինքը հավաքվում է այնպես, որ դու դրա տակից դուրս գալ այլևս չես կարող։ Իսկ փոքր բարությունը հավաքվում է այնպես, որ դու չես տեսնում, բայց ինչ-որ մի պահ ինքը թեև է դառնում եւ դու կարողանում ես թռնել։ Դա այնքան մի տեսակ այնքան դիպուկ է այդ ամբողջը եւ ինչքան հնարավոր է, որ մենք պետք է մտածենք դրա մասին։ Օրինակ նույնիսկ երբ որ մենք ասում ենք ուղիղ դպրոցների մասին, մասնավորապես գայգյուի մասին, մենք ասում ենք, որ այդ բարի երախտիկների մեդիտացիա եւ բարի երախտիկների կուտակում։ Հենց այդպես։ Մեդիտացիա, որը հիմնված է կարիքցանքի վրա, որովհետեւ ոտքի ճիտարավես առաջնորդվում, եւ բարի երախտիկների կուտակում, որոնք որ քո համար կուտակում չեն։ Էստեղ էլ շատ կարեւոր է։ Այսինքն որևէ բարի գործ չի կարող համարվել կուտակում քո համար։ Թե չէ բանա, այստենց լավ, չեմ ուզում անեմ, բայց դա անեմ, թե չէ կարմայի կարման բարելավելու հարց կա, թե չէ вообще-то, իհարկե չէ, բայց օրինակ, նրանք վանքում, հա, տենց մեդիտացիա աղոթքները, բարի երախտի, մաքսիմալ բաներ են, մենք միշտ ասում ենք, ամենապարզը, տենց 4 մակարդակներ են բարի երախտիկներ կուտակելու, այդ տալն է, հենց տալը, առաջինը ամենապրիմիտիվը մենք տալիս ենք նյութական ինչ-որ բան, որ տալիս ենք, երկրորդը մենք տալիս ենք ջերմություն եւ այլն, երրորդը մենք տալիս ենք պաշտպանություն, որը կարևոր տալու պարամիտան է, եւ ամենակարևորը, հետո օրհնություն ենք տալիս եւ ամենակարևորը ուսմունք տալն է, ուսմունքի փոխանցումը, նորից, ուսմունքի փոխանցումը միայն սուտրաներ ընթերցելը չէ, միայն դասերի ժամանակ ուսմունք փոխանցելը չէ, բայց յուրաքանչյուրին օգնել, որ ինքը չարիքից խուսափի, դա եւս ուսմունքի փոխանցում է։ Յուրաքանչյուրին օգնել, որ սխալ բանի փոխարեն ինքը ճիշտ բան անի, դա եւս ուսմունքի փոխանցում է, եւ այդպես շարունակ։ Սա է, որ կուտակում է բարի երախտիկներ։ Մնացած ամբողջը կարելի է տալ ինչ-որ բաներ եւ դա իհարկե բարի երախտիկ է, բայց չնչին համեմատաբար մեծ բաներ։ Եվ մի հատ տենց շատ հետաքրքիր բան կա, որ ասում եմ, եթե չեն կուտակվում, չի կուտակվում էներգիան բարի երախտիկների ձգտումների, ոչ թե բարի երախտիկները չեն կուտակվում, այլ էներգիան չի կուտակվում այդ ձգտումների, ապա շատ հեշտությամբ մառան նորից կխափի քեզ եւ դու նորից կգլորվես ներքև։ Ու դա դժվար չէ հասկանալ, որովհետեւ նույնիսկ երբ որ մենք մտածում ենք, որ ընդհանուր առմամբ ճիշտ ենք ապրում, տենց ինչ վատ բաներ չենք անում, ընդհանուր առմամբ ոչ մեկին չենք վիրավորում, մեդիտացիա անում ենք, աղոթում ենք եւ այլն, բայց այդ ձգտումը, եթե չկա, որ ամբողջ անօգուտ բաներից հրաժարվես, որ սխալ բաները հանես, որ մինիմիզացնես այդ անկապ տվայտանքը ու ըստ այդմ հակառակը բարի երախտիկներ կուտակես, եթե այդ մոտեցումը չկա, վաղ թե ուշ դու խափնվելու ես տարբեր նորից կլեշաների զարգացմամբ։ Վաղ թե ուշ դու այս կամ այն թույնի մեջ ոնց ուզում ալինի ընկնելու ես։ Ու բազմիցս իրականում մենք բոլորս էլ երևի թե հանդիպել ենք, կարող այդ տերմինոլոգիայով չենք առաջնորդվել, բայց բոլորս հանդիպել ենք ինչ-որ մարդկանց կամ թեկուզ մեր կյանքում մեր վրա ենք նկատել, որ երբ որ ինչ-որ բաներ անում ես սխալ ու մեկ էլ հետո սկսում ես գլորվել, նույնիսկ երբ որ դու չէիր հասկանում, որ դա այդքան էլ ինչ-որ սխալ է կամ չէ։ Ըստ այդմ մենք հնարավորինս շատ փորձում ենք մաքրվել, հնարավորինս շատ
մաքրվում ենք մի կողմից եւ հնարավորինս շատ հավաքում ենք բարի երախտիկներ մյուս կողմից։ Սա է ճանապարհը։ Եվ հիմա նվիրաբերումը երախտիկների նվիրաբերումը ինքը իհարկե ուխտ է, ինքը իհարկե աղոթք է եւ այլն, բայց նորից ոնց որ երբեմն բացատրում եմ, շատ կարևոր է, որ մենք ոչ թե բանաձև դա դարձնենք, այլ իրոք սրտանց հասկանանք նվիրաբերումը։ Իրոք սրտանց զգանք այդ երախտիկը, որ ինչ որ ձևով ունեցանք։ Հասկանանք, որ նպատակը օգնելն է եւ ըստ այդմ դու դա ես նվիրաբերում։ Որտեղ ոչ մի բան չես պահում ինչ որ բանի համար։ Հենց դու սկսում ես պահել, դու ընկնում ես նույն ագահության հորձանուտի մեջ, բայց արդեն ոչ թե ենթադրենք իրերի ագահության, այլ բարի երախտիկների ագահության։ Եվ այդ նույն հետո այդ ագահությունը փակում է, դառնում է նորից եսակենտրոնություն փակում է, դառնում է եսասիրություն ու հետո էլի նորից գլորվում ես։ Դրա համար է, որ այդ բարի երախտիկների հենց այդ մեծ բանը ինքը անընդհատ ոնց որ մաքրվելու հնարավորություն է։ Ես մի քանի անգամ բացատրել եմ, օրինակ, երբ որ վանքերում նվիրաբերում ես անում, դու խնդրում ես, որ ընդունեն, երկար, դա բարդ պրոցես է, ինչքան ժամանակ ես դու, ինչքան էներգիա ու ինչքան վստահ դու պիտի լինես։ Թե ինքը չի աշխատում։ Դուք բոլորը ձեր կաշվի վրա ֆիքսեցիք, ոնց չի աշխատում։ Չի, այսինքն իրոք չի աշխատում կամ իրոք չեն ընդունում։ Ու հետո եթե վերցնում են, դու ես ասում շնորհակալություն։ Տիբետում ոչ մեկ նվիրելիս չի սպասում, որ իրան ասեն շնորհակալություն։ Հակառակը, ինչի համար է շնորհ։ Եթե ես նվիրում եմ այս տերմոսին ինչ-որ մի բան, նույնիսկ եթե տերմոսին դա պետք է։ Նույնիսկ, նախ եթե պետք է տերմոսը կունենար։ Եթե դա իրան իրոք պետք է, տերմոսը կունենար դա։ Քանի որ եթե վանքերի մասին ասենք կունենար, որտեղ բարի երախտիկները հսկայական են։ Ինչքան մենք պիտի բարի երախտիկ ունենանք իրենց համեմատ։ Եթե ես ուզում եմ ինչ-որ բան նվիրեմ, նույնիսկ մտածում եմ իրենց sense բան պետք է։ Նորից պետք է կունենար, հետո նվիրում եմ, հետո սկսում եմ խնդրել, հետո եթե վերցնում եմ, ես եմ շնորհակալ, որովհետև ես հնարավորություն ունեցա բարի երախտիկ ունենալ։ Թեկուզ ես չեմ մտածում դրա մասին, բայց դա այդպես է։ Իսկ տերմոսին ինչ, որ ինքը ասի շնորհակալություն կամ չասի շնորհակալություն։ Սա կարևոր է, ինչքան մենք շատ դրա մասին մտածենք, այնքան ավելի մենք կզարգանանք։ Մեր երախտագիտությունը զարգանում է միայն այն ժամանակ, երբ որ մենք իրոք փորձում ենք անընդհատ տալ, այլ ոչ թե անընդհատ վերցնել։ Այս մոտեցումը ինքը մտահոգիչ է, հա, տարածված է, շատ տարածված է, բայց խիստ մտահոգիչ։ Տալն է մոտեցումը։ Երբ որ դու մտածում ես, որ դու ուզում ես ինչ-որ բան տաս, ու դու այդպես առաջնորդվում ես, բառային մակարդակում անգամ, դու մտածում ես տալու մասին։ Այդ ժամանակ դա իրոք դառնում է հնարավոր, այդ ժամանակ դա իրոք դառնում է բարի երախտիկ։ Եվ հենց տարբեր պատմություններ ձեզ պատմել եմ իմ հետ տեղի ունեցած կամ տարբեր իրավիճակներում, թե իրոք ոնց է զգում, որ դա միակ բանն է, որ իմաստ ունի այդ պահին, միայն այդ ինչ-որ բան տալը։ Եվ մենք ունենք տենց շատ լավ տանտրիկ տեքստից մի հատ հատված, էլի երևի կարդացել եմ շատ, ինքը շատ դասական խորհուրդ է, 5 տողանոց։ Ջանասիրաբար վարժեցրու քո միտքը ընգոնդրոյի միջոցով, այսինքն նախնական պրակտիկաների, ջանասիրաբար պրակտիկա արա, ես Իդամի հետ նույնականանալու պրակտիկան, որը մենք վերջի անգամ փորձեցինք անհաջող կերպով, բայց համենայն դեպս ջանասիրաբար զարգացրու հավատը եւ սրտատրոպակնածանքը, ջանասիրաբար առաջացրու միտքը, որը զուրկ է վերլուծական մտքերից,
Եվ ջանասիրաբար կուտակիր բարի երախտիկները եւ նվիրաբերիչ դրանք։ Երկու խոսք իմ կողմից։ Շատ տենց բան, ինչ որ կյանքում որ հետ եմ նայում, ինչ որ բաներ հիշում եմ, որ հստակ բարի երախտիկների արտահայտումներ, վստահաբար բոլորդ էլ նորից ոնց որ ասեցի դա կհիշեք, բայց առաջի ամենակարևոր բարի երախտիկի արտահայտումը դա ուսմունք լսելն է։ Եթե մենք լսում ենք ուսմունքի գոնե մեկ խոսք, նշանակում է, որ մենք նախկին կյանքերում ստեղծել ենք այն պատճառները, որոնց հետևանքը դարձավ ուսմունք լսելը։ Եթե մենք կարողանում ենք մեզ վրա աշխատենք, բացի դրանից, որ լսեցինք ուսմունքը, այլ իրոք կարողանում ենք մեր վրա աշխատել, ուրեմն էլ ավելի մեծ բարի երախտիկներ ունենք։ Եթե մենք կարողանում ենք գտնել ուսուցչին եւ հետևել ուսուցչին, որը տարբեր բան է, այդ ժամանակ էլ ավելի մեծ ուրեմն երախտիկներ ունենք։ Ու եթե մենք օկով գնացող ենք, մենք դասական մեծ երախտիկներ ունեցող ենք։ Սա այդպես շարունակաբար զարգանում է եւ ըստ այդմ նորից հետո ունենում ես էլ ավելի մեծ երախտիկներ, էլ ավելի մեծ ինչ-որ բաների ես հասնում։ Ինքը փոխադարձ է։ Այդ դրա համար այն միֆը, որ կարևորը անընդհատ միայն մեդիտացիա անել, ինքը այստեղ է հոդս ցնդում։ Մենավորների մոտ միևնույնը, նույնիսկ մենավորները, ովքեր փակ են մեդիտացիայի մեջ, կան ուխտեր, որոնք իրանք պարտադիր ստանձնում են, ինչ-որ փոքր գործի, բայց վանքի հետ կապված կամ մարդկանց հոգևոր զարգացման հետ կապված ուխտեր։ Դա կարող է լինել աղոթքներ, այսինքն մեդիտացիայի արանքում ընկած պարտադիր աղոթքներ։ Դա կարող է լինել մանդալայի կառուցում, դա կարող է լինել տարածական մանդալայի կառուցում եւ այդպես շարունակ։ Ու օրինակ վերջի անգամ երբ որ Տիբետում էի, իմ արմատական ուսուցչի սրտի աշակերտը ինքը միշտ քարանձավում է արմատական ուսուցչի կողքի քարանձավի կողքի քարանձավում եւ այդպես միշտ մեդիտացիա, ինքն վերևում սարի վրա միայն միշտ մեդիտացիա, բայց մեդիտացիայի մեջ ընկած, այսինքն մի քանի ժամ օրվա մեջ ինքը բան էր անում, տենց մեծ մանդալա էր սարքում փայտից ու տենց անընդհատ, բայց տենց փայտագործ չէր։ Բոլոր առումներով, տենց շատ բարդ, բայց շատ տենց մեծ այդ ջանքով, աղոթքով, որպեսզի դա կարողանա անել։ Այս վերջերս նկար ուղարկեց, որ բրծավ, բայց դա տենց այդքան աննկարագրելի հզոր է այս ամբողջը։ Մենք մտածում ենք, ինչ որ մենք այդ պահին չենք կարող հասկանալ անգամ ոնց կարող է դա աշխատել։ Բայց դա աշխատում է բոլոր շնչող էակների համար։ Այսքանը